Պարոնայք, գեներալներ, սպաներ, զինվորներ, սիրելի քույրեր և եղբայրներ, շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի կապակցությամբ. 20 տարի առաջ այսօր անկախության հանրաքվեի բազմաթիվ մասնակիցներ իրենց քվեաթերթիկը քվեաթուփի մեջ էին գցում երեխաների, իրենց զավակների ու թորների ձեռքով. Այդ երեխաները, որ այսօր արդեն հասուն մարդիկ են, պետք է ժառանգեին երկիր ու ապրեին ազատ ու անկախ Հայաստանում. Մեր ժողովրդի ընտրությունը խորապես գիտակցված է։ Մենք նաև հասկանում ենք, որ նախկին խորհրդային միության հանրապետություններից ոչ մեկը չուներ մեկնարկային այնպիսի անբարենպաստ պայմաններ, ինչպիսիք մերն էին։ Երկրի մի մեծ հատված աղետի գոտի էր, և մենք էլ կանգնած էինք պատերազմի շեմին, բայց մենք քվեաթերթիկները տվեցինք մեր երեխաների ձեռքը և ասացինք, այո, այո, մենք պատրաստ ենք ազգովի սխրան գործելու, և գործեցինք, ովքեր 90-ականների սկզբներին չեն եղել Հայաստանում, և դիտում են վավերագրական կադրեր, պարզապես չեն հավատում, որ դա եղել է։ Նույնիսկ Երևանի փողոցների կադրերը կարծես թե ուրիշ աշխարից լինեն։ Էլ չեմ խոսում Հայաստանի սահմանների, հրետակոծվող մեր քաղաքների ու Արցախի մասին։ Հայոց պետականության վերականգնումը տոն էր, մեծ երազանքի իրականացում, բայց առաջին հերթին պատասխանատվություն էր, այլևս մենք էինք պատասխանատու մեր անվտանգության, մեր տնտեսության, մեր մշակույթի, մեր ներկայի ու ապագայի համար։ Կեցե Հայաստանի ժողովուրդը, որ անցավ հրի ու սրի միջով, անցավ գալիք Հայաստանի նկատմամբ անսահման հավատով, միասնական կեցվածքով ու պատվախնդիր ջանքով։ Կեցե ազատ Արցախը, որ նաև իր զավակների արյամ գրեց մեր նորագույն պատմության ամենափառավոր էջը։ Կեցեն հայ կամավորները, որոնցից շատերը ճակատագրական պահին դարձան մեր արժանապատվությունն ու ինքնասիրությունը մարմնավորող կոթողներ։ Կեցե հայոց հաղթական բանակը, որ խաղաղության ու կայունության անփոխարինելի բաղադրիչ է մեր տարածաշրջանում։ Կեցեն շինարարները, որ կրկին բարձրացրին երկրաշարժից ավերված մեր գյուղերն ու քաղաքները։ Կեցե հայոց թուրքը, որ եթե առաջ հայրենիքի կողքին էր, ապա այսօր հայրենիքի ուղղակի շարունակությունն է դառնում։ Հայաստանի քաղաքական կշիռն աշխարհում անհամեմատ ավելին է, քան նրա աշխարհագրական չափերը։ Սա առաջին հերթին կազմակերպված ու հայրենանվեր սփյուռքի արժանիքն է։ Կեցեն աշխարհասփյուռ մեր քույրերն ու եղբայրները։ Այսօր Հայաստանը իր բոլոր խնդիրներով հանդերձ կայացած երկիր է։ Վկա այսօրվա
զորահանդեսը, իսկ ամենաթանկը, որ ունենք, անկախության սերունդն է, սերունդ, որ ազատ երկրի քաղաքացի է և իրեն չի պատկերացնում այլ կարգավիճակում, սերունդ, որ շատ բան ունի տալու իր երկրին ու ժողովրդին, բայց նաև ունի մտահոգություններ ու պահանջներ, իսկ դրանք առաջադիմության ամենալուրջ ազդակներն են։ Երկու տասնամյակում մեզ հաջողվեց հսկայական թռիչք արձանագրել, բայց շատ բան դեռ չենք հասցրել անել։ Եվ ձեր բերումները, եւ բացթողումները մեռն են։ Այս գիտակցությամբ և հասարակական համերաշխությամբ հաջորդ 20 տարիներին մենք իզորու ենք կառուցելու այնպիսի երկիր, որ մոտ է լինելու մեր իդեալներին։ Ես հավատում եմ դրան, որովհետև ես հավատում եմ մեր հավաքական ուժին։ Այս հրապարակով ռազմական քայլերթով այսօր անցնելու են զինվորներ, ովքեր մեր անկախության տարեկիցներն են։ Սա հազարամյակների լրջագույն պատմություն ունեցող, բայց 20 տարեկան Հայաստանն է։ 20 տարեկանի ավյունով, եռանդով, 20 տարեկանի կենսասիրությամբ ու հավատով, 20 տարեկանի լավատեսությամբ ու համարձակ ծրագրերով, բայց ոչ 20 տարեկանի միամտությամբ։ Սա նոր Հայաստանն է, որին այլևս անհնար է խաբել կամ ահաբեկել, անհնարին է պարտադրել կամ շանտաժի ենթարկել, նրա հետ հնարավոր է բարեկամանալ ու համագործակցել, հնարավոր է նրա հետ հաջողություններ տոնել և ցավ կիսել, հնարավոր է նրան օրինակ ծառայել և նրանից օրինակ վերցնել։ Սա նոր Հայաստանն է, որ հիշում է շատ բան, բայց հիշաչար չէ, տեսել է շատ բան, բայց այսօր հայացքն ուղղել է ապագային։ Այս զորահանդեսը հայության հավերժական երթի լուսավոր մի դրվագ է։ Սիրելի հայրենակիցներ, կրկին շնորհավորում եմ բոլորիս այս մեծ հոբելյանի արթիվ և մեր պետությանը մաղթում եմ նորանոր 20-ամյակներ ու 100-ամյակներ։ Հայաստանի Հանրապետությունը 20 տարեկան է։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Հայաստանի զինված ուժերին, հուրա! Տոնական զորահանդեսին ներկայացվեց 20 տարում հայկական բանակաշինության արդյունքները։ Շկերտին ներկայացվեցին հայրենական ռազմարդյունաբերական նմուշները, առաջին անգամ մեր երիտասարդ պետության պատմության մեջ ներկայացվեց կռունկ անօթաչու ինքնաթիռը, որը երկարատև ու հետևողական գիտական աշխատանքների արդյունք է։ Մեր երկրի զինված ուժերի սեփական արտադրությունը հանդիսացող անօթաչու այս ինքնաթիռն իր տեխնիկական հնարավորություններով չի զիջում համաշխարհային առաջատար և ոչ մի նմանօրինակ սարքի։
Իսկ որ ամենակարևորն է դրանց նորոգման ու սպասարկման հարցում Հայաստանը չի ակնկալում որևէ մեկի օգնություն։ Օրնի բունդրվում է ինքարին նոր կարա եւ անունն է մեր հայ շինարար։ Նոր գալունի հետ վերում է ցանքնով արը մեր անունն է հայ մշակարթար։ Հազարան գյամեր պատմության տա պանա մեզ տարու բերել է աշխարով։ Եթե մեզ կանչում մեր հարազատ դորանը, միշտ հավատարի միր կարոտով։ Մերն է լինելու այս նոր հարյուր ամյակը վաղ լուսավորված ճանապարհով։ Մեր սրտերը միշտ ամուր է, ուր է, մեր քարերը միշտ ամուր է, Kilometer hem. Mesela